mein letzter Tag am Vlogger. Und jetzt muss ich sagen, gerade ich nur 18 David Hartmann habe, weil jetzt haben wir nur noch ein Jahr über Kinder getroffen. Weil ich hätte wieder am Jahr. Na, weil ich die Dumme das macht, und jetzt kann ich mir echt an dem Job, das hätte auch schon gesagt. Aha, jev im 18 patraste. Շատ համեղաստացել է, ստաբար ափսոսող չուն էի վերջացել է, ես մոռացել էի խորենին ասել, որ բերի, բայց միևնույնն է վստահ եմ, որ շատ համեղաստացվելու։ Կարտոֆիլը նույնպես արդեն տապակվել է, այնպես որ մենք նստում ենք ընտրելու։ Բարեախորժակ մեզ։ Ուզում ես, խելոք ես։ Տեսեք ինչ համովություններ ենք պատրաստել, ուզում եմ ձեզ հետ միասին փորձենք, տեսնենք լավնա թե չէ, որովհետև համեմունքներ եմ լցրել։ Ինչ մաննույն կաշու, կարտոֆիլը նստիկ էր։ Շատ համովաստացել եմ։ Մի հատ էլ կարտոֆիլը, տեսնեմ աղտերն է։ Որ հետո հանգիստ արդեն որ է իրանց հետ անցկացնում, այստեղ գոյշտո դուրս է եկել
Ich bin Arabotian Mirki Chapabajine, Banan Yev Khantosh. Inkna. Inkna patvilel. Никто не знает, как я соделу. Собацес Микес узум. Ну, да, но я пиде бана. Խաղի մեջ այսօր մի հատ սուպ ա տեսել, տոմատնի սուպ, մեջը էս տարրեր էին, ինքը ընդհատել է, որ տարրերը խլոպյաներ էին, իմ կարծիքով մակարոններ էին, ու պատվիրել է, որ սարք է. Բայց դու չես ուտելու ախր, ես քեզ անվիր գիտեմ։ Ուտելու եմ, եմ լավ դա գավալի։ Լավ, տեսնենք, տեսնենք։ Լավ, ուտելու ուզեմ, ես այուբլու մակարոնի, նույ տամատնի սուպ։ Հարաշը։ Վարունգով սուպ կան է անգամ եմ սարքել, որ մի ատեն իրլու բիր։ Դավիթ, դուրս ենք եկել զբոսանքի, Դավիթին տանը չքնացրեցի, որ դրսում քնի, բայց արի ուտես, որ ինքը չի ուզում քնի, ու այսպես նստած վիճակում է, այս իբր գոտիով կապել ենք, շատ վատն է իրականում գոտին, և ուղևորվում ենք մեր սիրելի Մամիկոնյանց էր ես փողոցը, հա, Մամիկոնյանց փողոցով, այդպես. Այս պահի լրահոսը կարծեմ, թե այսքանն էր։ Անես չի Մամիկոնյանց։ Հենա, գրած էր ես, հասցեն տեսա։ Այս մասը մի շատ արև է, օրինակ մինչև է թատվածը, բավականի ծմակ ու դիսկամֆորտ է։ Բայց արդեն, որ հասնում ենք համարյա թե խաչմերու, այդեղ արդեն ամեն ինչ շատ ավելի լավ է լինում։ Այստեղ Աննաբելա հյուրանոց կա։ Միշտ հետաքրքիր է, թե ինչ տեսք ունեն հյուրանոցները ներսի, չէ։ Այս Դավիթն էլ կատաղել է, արև ընկել աչքերին, քրքրված, գզգզված տեսք ունի։ Ջան, սպասիլ տեսնեմ, ինչի չես քնում, տղես։ Ինչի չես քնում, արևս։ Որեն ու Արտաշեսը մեր հետևից գալիս է։ Հելը մի հատ վիճակը նայեք, էլի խնդրում եմ ձեզ, պայքարում է, կատաղած է, ձերքերը հենել է, ուզում ասի, որ չեմ քնելու, այս Խաչմերուկի մասին էի ասում, տեսեք ինչ հավես փողոցը, մարդաշատ, հետևորդունեց մեկը Ինստագրամով խորհուրդ էր տվել, հարցրել է, որ ֆուտբոլի պարապելու հետ կապված, որտեղ կա մոտիկ տեղ, ինքը այս փողոցն էր ասես, Շիրվանզադե է կարծեմ կոչվում, Խաչմերուկի ոնց որ ասել էր մի քիչ էր վերև, թե ինչ խոր է աղջիկը, որ ասել էր մարզադպրոց բան, դետա այս մասերն է անգնում, մնում է մի փոքր էլ էս վիրուսը անցնի, ու զբաղվենք այդ հարցերով։ Հա տղես։ Սիկ։ Ենքան լուսավոր ու հավեսոր է, տեսեք, մի քիչ սարը քամի կա, որ անկեղծ ասեմ, նեն չի որ շատ տաք է, չէ, զգացվում է, որ Ջերմաստանը մի քիչ ընգել է, բայց միևնույն է, ենքան սենց տաք էմոցիաներ ես ապրում, որ գիտակցում ես, որ հեսա համառակալու, այստեղ բակեր են, իհարկե մի քիչ պոչկաս է, ինձ խանգարում, որ վայելեմ զբոսանքը, բայց ես ավելի համառ եմ գտնվում, քան ինքը, խոսքով, այսպիսի ծառաշատ ուղի, միականում ծառերը թվում են շատ, բայց ավելի շատ պետք է լինեն ծառերը, մանավանդ քաղաքի կեղտոտ օդը հաշվի առնելով, ոյ դեմք ես, խոր ջան, քնենց,
Մեն իմ սերտին ես ակ պարկացնեմ, կծացկեմ, որ իրան ավելի հարմար լինի, հետպես։ Մաման մեն իքո սերտին, մարդկանց է մեկ-մեկ նայում, որ ամեն մեկը մի տեղ շտապում է, մեկը թորնիքներին է դասիստում տանում, մեկը ուղակի զբոսնում է, մեկը շտապում ավարսահար դարի մոտ, մյուսն ատամնաբուժարան, թույլ տվեք մի փոքր պոետիկ զեղում անել այս հին քարե շենքերը։ Ես մեկ-մեկ ցույց չեմ տալիս այս փողոց, մողոց, բայց հետո հասկանում եմ, որ շատերին հետաքրքրում է այդ։ Ժոր դուք էլ եք իմ նման մարդու փրած լվացքից պատկերացում կազմում, թե ովքեր են ապրում այդ տանը, ինչ նախասիրություններ ունեն, մաքրասեր են, թե մաքրասեր չեն, միշտ այդպես եմ եղել։ Հասկով գնացինք, մատնահարդարի ստեղը, այի ստեղը, կներեք, հոյ պոչ տա կարող ա մտնես, կարող ա, դե ուզում եք դուք անցեք փողոցը մտեք, բայց որ ասել էին պետքա բան ուղարկեն ար, չեմ հավատում եք այսը, գուցե մի քանի ուրից, որ չզզվացնենք էլի, այն ա մեր պոչ տան գազարագույն, տարբերակիչ գույնով, կապույտ և գազարագույն, խոր կարաս պարկասնես դավոյին, հա մի րոպե արտասիս կանգնում, պարկացնենք, որ հարմար լինի, և ծացկենք, ավլաս, հես ավել իրավ կծացկեմ անջատելոց հետը, մենակ չէ իրար հետ ուրեմ գնացեք խոր, որտև ես որ շուն տեսա չեմ կարա երկուսին խեկավարեմ, որ ես շուն եմ չէ տենում, որ համեջս բան ասեմ բավոր էիկել է, որ գալիս ա, քանի որ չեմ պահում, պահում են, դե մի երկու իրեք որից կգաս, Արտաշես այդ խանութից չմոտենաս, խնդրում եմ, մտեղի մարոժնին հինա, որ եք է հասել են, գետ եմ, ասում մտնեմ, եք է հասել են, դե վաղն էլ կգանք կհասնենք, հետ եմ համոզում, կովշում դու գնա, դու որոշում, չէ իրական, որ ճիշտ ասեմ, թե մեն հավատում որ եք, այդ այդ բայն մտացում, որ երբոր չես հավատում, հենց այդ մատում, խոսքով դիլեմաների առաջ ես, որիք ենք մտան ես խանութ, մի երկու բանջարեղ ենք արը առնելու և միրկ, ես ձերքի հետ ռեպլեքսոր են ճոճում եմ Դավիթիս, եղանակը տաքը, որ տնից ես նայում, կեզ թում ավելի ցուրտա, բայց այդպես չէ, ես կասեի, որ տաքը, ավելի քան թե ցուրտ, որ խանութներ վրա գրում են մուտքը, միայն ժպիտով մտնում ես բոլորս տխուր դեմքով պատճառողների մասին ա խոսքը, ասենք իրենք պիտի չէ առաջին օրինակ ծառայեն, կոնկրետ ես խանութի մասին չի խոսքը, չգիտեմ ներսում ոնց ա, բայց շատ եմ տեսել խանութներ կամ մարշուտ կա, մտնում ես վրան գրած ա, մուտքը ժպիտով մտնում ես վարորդ, հա դուրը գոմի դուր չկամ խոսքով, ստայտի մոտեցա իմ ծաղիկ վաճարող կնոչը, որ կովա ծաղիկ է առել ու զարմացել էր ու ասեցի, որ գնար բուքը անուն եմ, ձեր շնորի վիմացա ես էր, այդպես, այդ կարթացեք էրի գրացները, խանութի ներսում 4 անձի ծավել, գտնվելը խստի վարքելում է, պահպանեք հեռավորությունը, մուտքը միայն դիմակներով, թոշակրուները սպասարպում են 10-12-ը, այդ սաղ գրում են, բայց իրականում լրիվ այլ պատկերը, ուղակի ձևականություն, որպեսի չտուգանվեն, այդքան բան, և ամենահավորենա, որ բոլորը գիտեմ, որ դա ուղակի ձևականությունը, թե կառավարությունը գիտի, թե խանութների տերերը գիտեն և թե մարդիկ, բայց դրամարել երգիրը երգիր չի դառնում, ժողովուրդ ջան, որ ավելավա չկպցնեն, քան թե տենց ձևական բան էր, որ ներվայնանում եմ տենց բաներից, հնդպնդիկ ռեժիմի վրա եմ ժողովուրդ ճասկում ես, չէ, ես բրիջի անման շալվարն եմ հակել, չգիտեմ սրա իսկական անունը ոնց է, ասեցի, որ երևի ամենալավ ժամանակն ա իրան հակնելու, որ շալվարով շոգ ա, շորտիկով ցուրտը, ինքը իդեալական տարբերակ ա, որ են Արտաշեսը մտան մեր տան վերևի մարկետը,
ուզեցինք էլ սիթի չգնանք այսօր։ Ռեչկա խնդրեցի բերի մածուն, մերկու բան։ Տենց։ Ես ու Դավիթ էլ ստեղ արևիտակ խաշվում ենք, ես Դավիթի բանը փակա։ Կալյասկայ։ Բայց ես խաշվում եմ։ Ցիլինդրը սուրա։ Մոռացած եմ, ջուր վերցնեն, չնայածա տուն են գնում, բայց մեկ աղջիկ ծարավ է։ Այստեղ ավել են անում, սա փոշին տվեց մեր վրա, ավելի լավ է գնանք։ Գնանք վերևը, միտեղ պարկով կալնենք։ Ոյ, դաժ ես ճիշտ աթևել ծալացա, բայց գացի, որ շատ եմ հակտվել։ Տեսեք ինչ հավես պաղպաղակ էր խորենը գրել, Grand Candy-ից է, ոնց հասկացա նորույթը, սերով և սիրով այդպես է կոչվում, պաղպաղակ սերուցքով, մեծ հաճույքով կփորձեի, բայց քանի որ ինձ չի կարելի, փոխանցում եմ իմ սերը քեզ տղես, Անուշլինի, հլը բացի տեսնենք համոբա, կամաց չգցես, կամաց, ոյ տեսքը շատ ախորժելի, համեն չափն է լավը, շատ մեծ չի, ուզում եմ, ինձ որ հարցում են, Աննա ջան, ո՞նց ես տենց հեշտ նիհարում, հեշտ, հեշտ, տառապում եմ, ոյ մեն ցիրով կփորձեի, բայց լավ Աննա, դու էլ ապերսինք ուտես, ստոպ բեյբի, նի նադը պլակաց, նի նադը պանիկի, վիծ մի նևտիտանիկի, մի հատ տեսեք իմ Արտաշեսը ո՞նց է ինքնուրույն հավաքում էս պազլը, մաման ենք հիանում, ո՞ քեզանով, տղես, Մալադեց, մալադեց, գլուխը կոխանում այրագործը, մերդ եմ սրտիտ։ Համ, ովներ ես, եկել եմ խոհանոց, որպիսի վլոգը մոնտաժեմ, բայց մինչև էդ որոշեցի նախ և առաջ վլոգը ավարտել, որտև չեմ ավարտել, ես օրիգինալ սանրվածքիս համար շնորհակալ եմ Քամուն, տեսել եք էդ վիտամինակում, ով ինչ մեզ խորում։ Հսկով շնորհակալ եմ պատահականության սկզբունքին, որ ինչ ստացվել, ստացվել ամի խոսքով։ Հետպիսի բան է ժողովջա, խորենը վիդյո գցեց Աննա ինվով, ոգևորվեցի ասեցի, ոնց թե Աննա թիվիում եսօր վիդյո չրնի, սկզբում որոշել է, եսօր վիդյո չտեղադրել, որ անգեղծն եմ, զուտ են արմով, որ մի քիչ ավելի նախընտրել էր պարկել էլի առողջական տեսանկյունից, բայց հասկացա, որ սիրտս ուզում է ձեզ համար վիդյո տեղադրել ու որոշեցի, որ կարելի է նկարել, ձեռքի հետել վիդյոն արդեն մոնտաժել ու տեղադրել, շատ կարճ վիդյո արինելու, հետաքրքիրը գիտեք, որ նա միստ ասպեմ շատ կարճ վիդյո արինելու, մեկ են մոնտաժում գցում եմ, տեսվում եմ, ասեն 20 ռոպե, 30 ռոպե, այդ արդեն շատ կարճի համար, բայց միշտ իմ ասոցիացիաներում ես քիչ եմ նկարացիմ, հիմա այսօր եվս ինձ թվում է, որ մաքսիմում 10 ռոպե կլինի, տեսնենք, մոնտաժից հետո միասին կհասկանանք 10 ռոպե է, թե ինձ խալ էր թվում, Դավիթը քնած է, իհարկե շուտով կարթնանա արդեն, զգացվում է մակերեսայինա քունը, բայց ամեն դեպքում որոշեցի արանքը ճղել ու մոնտաժել, ինչ կարելի է դնել, այսօրվա վլոգի վերնագիրը, ուզում եմ հիշեմ վլոգի մեջ ինչ են կարել, մի րոպե, մեր տուն եմ գնում խորեն, սուպերմարկետ, որ գնացել ենք, մեր տուն մարկետ, սես թողնինի անունը, մի խոսքով ժողովուրդ ջան, այդպիսի բան էր, այսօրվա վլոգն է թող այսպիսին լինի, կարճ կնի, երկար կնի, զատո կոֆեի հետ կամ ինչ-որ գործանելուց մի քանի րոպե կունենաք, կկարողանաք նայել ու լիցքաթափել և չեք կարոտի ինձ, հուսով եմ էլի, որ կարոտում եք ինձ, բա, այդպիսի բան էր, ուզում եմ մի հատ թեմայից խոսայի, բայց ինքը մի քիչ ավելի ցենց բացական թեմայա, հեյթերոդ թեմայա, որոշեցի, որ ոչ, չեմ անդառնա իրենց, չեմ ուզում դա անել, լեզի անց համ մասին վիդեոյում նկարել, հա, այս շաբաթվա մեջ պետք կարող բան լինի, հա, հեյթերների մասին վիդեո, տակ շտո պատրաստվեք, որ Աննա TV-ում ձեր մասին վիդեո նայեք, հիմա պատկերացնեմ ոնց են գնում, սենց երկներից սրում, որ քեզ գրեմ մի բան, բայց ինչև է, երեկվանից ինչքան կոմենտ գրեն, այնքան ալիքա առաջ կգնա, հա, իրանք ուղղակի տեղյակ չեն, որ հոգուտ են տալի,
խորենի վրա բավջե չի ազդում հետը, օրինակ ին վրա էլ ինչ որ մի ձև, ասենք ասեմ, առաջ է շատ ազդում։ Հիմա օրինակ կարող ասես մի 5-10 րոպե մտքումս ինչ ասես ասեմ իրանց ու անցնեմ առաջ։ Բայց առաջ շատ է ազդում։ Իսկ խորիկը չէ, որովհետև խորենը որ մարդույությունը շատ լավ գիտի, ասենք այդ ինչի արդյունք է, ինչի գրեցին, ինչի արեցին ու դա բան ինքը օրինակ երեք գիշեր իրան հեյթել են Աննա ինֆոյով մի քանի հոգի, եթե հոգի կարելի է այն ժամանել, ու խորենը կշկչում էր, ասում եմ, խոր, դու չես ներվայնանում ես կոմենտից, ինքը ասում է, ան չէ, ո՞ դիցաղը առաջացնում, որ ես տերում եմ, ասենց, ասենք, այդ մարդը ուղեղ է, էլի, ասենք, ո՞նց է աշխատում, ինչ անդ է կատարվում, որ ինքս էս բան է ագրում, ու ինքը դիցաղում էր, իմ համար էդ իհարկե մի քիչ զարմանալի է, որովհետև ես ինչ է չնի, այն որ հաստատ դիցաղը չի գա, էլի, իսկ խորիկի վրա չի ազդում հեյթը բաբշե, так что ես էլ եմ քիչ-քիչ գալիս դրան, եթե ինձ համեմատեմ օրինակ մի տարի առաջ ու հիմա, երևի 85%, 80-85%-ով ավելի քչացել է, որ նոր էի ալիքս բացել, հետից սենց շատ էի տխրում, շատ էի ազդվում, հիմա 1000-ից 1 ինչ պիտի լինի, որ ասենք ես արդեն իսկ ընկճված վիճակում լինեմ բան ու այդ պահին ինչ-որ մեկը մի բան գրի, ինձ վրա ազդի, բայց ասենք առօրյայում այնքան են գրում, ես ուղղակի եթե վիրավորանք չկա այդպես թողնում եմ, իսկ եթե զգում եմ, որ այն որ ամբողջ հոգու թարախ, ասես դուրս է թափելու ինչ ասես գրելա, պրոստը բլոկում եմ ու ջնջում եմ, որ աչքս չտեսնի, նեգատիվ չստանա։ Այդքան բան։ Իսկ թվում է մի քիչ էլ ժամանակ կանցնի ու արդեն ես էլ խորենի պես կծիծաղեմ ու կանցնեմ առաջ, բայց եղելա դեպքեր, որ իհոգ ես էլ եմ կճկճացել, որովհետև նենց բանա գրած եղե, որ այն որ ասել եմ, խոր դու գիտես, որ սենց բաներ կա մեր ընտանիքում, մենք դեղակ չենք։ Մի խոսքով ժողովուրդ ջան, լավ եղեք, պաչիկներ մարում բոլորից, սիրում եմ բոլորին, կհանդիպենք հաջորդ վիդեոյում. Pum, pum, pum.